Սաղմոս 141-րդ։ Դավթի Սաղմոս։ Տէր, ես կանչում եմ քեզ, շուտ եկ դէպի ինձ։ Ականջ դիր իմ ձայնին, երբ ես կանչում եմ քեզ։ Իմ աղօթքը թող ընդունելի լինի քո առջեւ, ինչպես խունկը, իմ ձեռքերի բարձրանալը դէպի քեզ, ինչպես իրիկուայ պատարագը։ Տէր, պահապան դիր իմ բերանին, պահպանիր իմ շրթունքների դուռը։ Իմ սիրտը մի դարձրու դէպի չար բաները, որ չարութեամբ վատ գործեր չգործեմ անօրէնութիւն անողների հետ եւ չուտեմ նրանց ախորժալի կերակուրից։ Արդարը թող խրատի ինձ։ Նա քաղցրութիւն է եւ թող յանդիմանի ինձ։ Նա գլխի իւղ է, իմ գլուխը չի մերժի այն, որովհետեւ նրանց չարագործութիւնների ժամանակ էլ նրանց դէմ է լինում իմ աղօթքը։ Երբ նրանց դատաւորներն ընկնեն քարերի վրայ եւ նրանք իմ խօսքերը լսեն, կտեսնեն, որ քաղցր են։ Ինչպես վար անողը եւ ակօս բացողը ցանում է հողի մէջ, այնպէս մեր ոսկորները ցրուած են գերեզմանի բերանին։ Բայց Տէր, Տէր, իմ աչքերը նայում են քեզ։ Ես քեզ եմ ապաւինել, իմ անձը մի լքիր։ Պահիր ինձ այն որոգայթից, որ լարեցին ինձ համար, եւ չարագործների ծուղակից։ Ամբարիշտները պիտի ընկնեն իրենց ցանցի մէջ, մինչդեռ ես պիտի անցնեմ ապահով։